Հարաբերությունները համարակալելու մշակույթը եկել է Ֆրանսիայից, գիտեք, այնտեղ հեղափոխությունների, միապետությունների տապալման, հանրապետությունների ձևավորման լայն հարուստ, շատ հարուստ պատմություն ունի Ֆրանսիան։ Գոնե առաջի երեք հանրապետությունները այդ հիմքով են ձևավորվել, այսինքն բռնապետություն, միապետությունները տապալվել են, ձևավորվել են հանրապետություններ։ Ֆրանսիական չորրորդ հանրապետությունը ձևավորվել է նացիստական օկուպացիայից ազատագրվելուց հետո եւ հինգերորդ հանրապետությունը արդեն պետական կառավարման համակարգի փոփոխության բերումով կամ դե Գոլի խարիզմայով պայմանավորված, որ մինչեւ այսօր գործում է, հա։ Հիմա Նիկոլ Փաշինյանի նկարագրության հիմքում ես ինչքան հասկանում եմ, դրված է ազգային պետական կոնցեպցիի վերացումը, որ ընկած էր երրորդ հանրապետության հիմքում, այսինքն չկա այդ կոնցեպտը, հիմա ինքը բերել է մի հատ իրական Հայաստանի կոնցեպտ, որտեղ չկա 88-ը, չկա ցեղասպանությունը, որտեղ ընդհանրապես